Շնորհակալություն, ես այնտեղ վերևում տեսնում եմ Ալեն Սիմոնյանն է եկել։ Շատ հետաքրքիր է, էլի, օրինակ ինչի չի իջնում, իջնի տեսնի ինչ են ասում։ Օրինակ շատ հետաքրքիր կլներ իջներ այս մարդկանց դեմքերին նայեր, աչքերի մեջ, օրինակ ինչ կմտածի, որ նայի Լիդիանի աչքերի մեջ, Սրբազանի աչքերի մեջ։ Չնայած մյուս կողմից էլ կասեն, այս ինչ միամիտ բան ես ասում, բարոյականություն, աչքեր, ապրումներ, ապրումակցում, այս որտեղ ես հայտնվել եւ ինչ ես ասում։ Այստեղ լսում եմ, հա, քննարկում ենք, ասում ենք մեր քաղբանտարկյալների հարցն է, բայց ոչ թե մենք դի քննարկենք քաղբանտարկյալներին ինչպես ազատել։ Մենք դի քննարկենք այն հարցը, թե ինչպես ենք ընդհանրապես ազատագրվելու սրանցից։ Ինչպես ենք ազատագրվելու Նիկոլից, ինչպես ենք ազատագրվելու Ալենից։ Այսօր այդ հարցերն է, այսօր հարցը չի էս։ Այս քաղբանտարկյալներին չեն այստեղ, որտեղ 18 թվականին որ եկել էին մեկին քարշ էին տալիս գեներալին, նախագահին, չգիտեմ ինչին, անտարբեր նստած ենք, դե ոչինչ մեր հարցերն ու հարաբերությունները կարգավորենք։ Մարդը գուցե բան նկրտումներով է եկել, կամ բարի ցանկություններով է եկել։ Այդ անտարբերություններ, որ հիմա հասել ենք սրան սրբազաններին, հիմա էլ դողդողալով սպասում ենք, տեսնենք վաղը գնալու են, վեհարանի վրա գնալու են, ինչ են անելու կաթողիկոսի հետ։ Մենք ենք հասցրել սրան։ Հիմա էլ բերել ենք մի հատ անտարբերության, հիասթափության, համատարած եւ ցանկացած քննարկում, ցանկացած հավաք, առաջին հերթին պիտի մտածենք, սա արդյունք տալու է, թե ավելացնելու է հերթական հիասթափությունը, հերթական անտարբերությունը։ Չգիտեք, որ հասարակությունը անտարբեր է։ Կնոջը ձերբակալել են սրբազաններին, ձերբակալել են վեհարանի վրա գնում են, հասարակությունը անտարբեր է, ով է մեղավոր։ Հիմա պետք է ասենք ժողովուրդը, չէ, ժողովուրդը մեղավոր չէ, ժողովուրդը մի քանի անգամ փորձել է։ Մենք վերանայել ենք, մենք քննարկել ենք, մենք փորձել ենք հասկանալ, որտեղ սխալվեցինք, ինչ տեղի ունեցավ, ինչի ենք մենք այս վիճակի մեջ։ Հիմա այստեղ խոսեցին, ասեցին միջազգային կառույցները չկան։ Ինչ է տեղի ունենում։ Թող նախկին պաշտոնյաներն ասեն, երբ որ մի քաղբանտարկյալ, բոլոր ժամանակներում էլ քաղբանտարկյալներ եղել են, թող ասեն, թե ինչ էր տեղի ունենում, եթե մի քաղբանտարկյալ կար, տերորի էին ենթարկում այդ նախկին պաշտոնյաներին։ Արդարադատության նախարար կլներ, չգիտեմ, դատախազ կլիներ, ինչ էին անում, ինչով ազբաղված, ինչի՞ չեք խոսում այդ դեսպանների մասին, դեսպանատների դեմ, միջազգային կառույցների, կազմակերպությունների, ինչն է կաշկանդում։ Ես տեսնում եմ, չէ, ընդդիմադիր գործիչներ կլինեն, այլ գործիչներ կլինեն, հասարակական հանրային գործիչներ, ինչն է կաշկանդում, էլի շատ հետաքրքիր է, կաշկանդված եք։ Ինչ հարց կա այդ եվրոպական դեսպանատների հետ, ինչի ակցիաներ չի լինում այդ դեսպանատների դիմաց գնան ասեն, այս ինչ է կատարվում։ Այնտեղ բանը անտարբերություն հարձակվում են ժողովրդի վրա, այսքան քաղբանտարկյալներ եկեղեցու վրա են գնում։ Դուք պատկերացնեք մի հատ աղանդավորական ուժի կազմակերպության ներկայացուցիչ մի հատ բեղերի ցանկացած մեկը համարձակվեր քաշել ինչ էին անելու։ Չէ, դե մենք ասում ենք պետք չի, դե տեսնենք էլի մի հատ նամակ կուղարկենք, մի հատ չգիտեմ ինչ կանենք, մի հատ կզանգահարենք, տեսնենք կպատասխանեն, թե չեն պատասխանի։ Հիշում եմ նախկին իշխանությունների ժամանակ ինչ որ որոշումներ չէին լուսաբանում, առավոտյան դեսպանատնից Ամերիկային զանգահարեցին, 3 օր հետո էլ Եվրոպայի դեսպանն եկավ ինձ մոտ ասուլիսի, սա աննախադեպ բան է։ Բա ուր եք, ուր է, ինչի ձայն չկա այդ դեսպաններից, բայց մենք պիտի պահանջենք հիմա, այնպես չի, որ այդ երկրներում, պարզ է, չէ, իշխանությունները, նաև այդ Միացյալ Նահանգներն են, եվրոպական երկրները, իրենք շահագրգիռ էին, չէ, որ այս իշխանությունները գան, իհարկե այդ անտարբերություն, այս ամեն ինչը պարզ է, չէ, ինչով է պայմանավորված, բայց դա կապ չունի, մենք պիտի մեր աշխատանք անենք, ամենօրյա, պահանջենք, պարտադրենք, եթե 10 օր, 15 օր շարունակ դեսպանատների մոտ բան տեղի ունենա, նույն այդ ամերիկյան Միացյալ Նահանգներում եվրոպական երկրները, ամեն ինչ միատար չէ, մենք այնտեղ տեսնում ենք, չէ, որ ուժեր կան այնտեղ էլ է ինչ որ հակասություններ կա բան, եւ կտեսնենք, որ այստեղ կա քննադատություն, այստեղ բան չի ընկալվում այն ինչ որ անում են այս դեսպանատները, չէ, այս առումով մենք կաշկանդված են ընդդիմադիր գործիչները, կաշկանդված են ընդդիմադիր ուժերը։ Իսկ նախկիների ժամանակ գիտեին աշխատել, ինչ պիտի անեն, ոնց պիտի լինի։ Ես որպես խմբագիր նաև 1-2 դիտարկում ունեմ, տեսեք, իրենք միշտ 30 տարի շատ լավ աշխատել են այստեղ։ Իրանց լրատվամիջոցներով, հասարակական կազմակերպություններով, բան, դե մենք մի քիչ հանգիստ էինք, էլի հաղթել ենք, այսպես մեզ համար հանգիստ նստած էինք, կարող էինք այն շնաբարո շնացին, չգիտեմ, իր բարերով եմ ասում, էլի, կարող էինք այդպիսի բաները, այդ ամեն ինչը հանդուրժել, այդ կոչերը, այդ բաները, ի վերջո մեր երկիրը հենց իրենց միջոցով դարձրեցին հոկտեմբերի 27-ի պատանդ, մարտի 1-ի պատանդ դարձրեցին եւ այդպես պատանդ պահելով եկան եւ 18-ին բերեցին այս իշխանությանը, որ հիմա էլ մենք ունենք այս պատկերը այստեղ։
Ինչ է ուզում ասել, որ մենք պարտվում ենք լրատվական դաշտում։ Ես ամենամեծ լսարան ունեմ, բայց ես ինձ վերլուծությունների ընթացքում ես համաձայն եմ, որ այդպես է, որ չկանք, մենք մարզերում չկանք, տարածում չունենք, հանրային հեռուստաընկերությունն է տարածվում, այնտեղից հանրային հեռուստաընկերությունն ինչ է անում, այսօրվա իշխանությանն է ծառայում, ինչով է զբաղված։ Հանրային հեռուստաընկերությունն է տարածում եւ չգիտեմ, եւ մենք չկանք, մենք ես խնդրում եմ նրանք, ովքեր որ ռեսուրսներ ունեն, ընդդիմադիր ուժեր են, ինչ են, ուշադրություն դարձրեք, մի կտրվեք իրենցից եւ ձեր լրատվամիջոցներով եւ դուք եղեք այդտեղ։ Նրանք լսում են հայլուրով առավոտից ասում են, այս մարդիկ հանցագործ են, այս մարդիկ սա են արել, նա են արել եւ առհասարակ մնացած հարցերը։ Հիմա տեսեք, դեմոկրատիա, ժողովրդավարություն, այս կոչերով, այս խոսքերով, չէ՞, այս մարդիկ եկան խոսքի ազատություն, լիբերալ արժեքներ եւ այլն եւ այլն։ Հիմա մի հատ իրանց հայացքը Ալենի Սիմոնյան իր հայացքն էլ էլի թողողի, մի հատ տեսնի իրանց լրատվամիջոցները այդ նույն այն երկրները, որ ամեն ինչ արեցին, որ սրանց բերեն իշխանության։ Մի հատ տեսնեն այդ BBC, CNN, ֆրանսիական հեռուստականալներում ինչեր են ասում իրանց ղեկավարների հասցեին։ Ինչ պիտակավորումներ, Դենիրոն ինչ էր ասում, վերջին հայոյանքները խոսում Թրամփի մասին բան։ Հիմա սրանք, բա եթե դուք դրա կրողն եք, ինչի չեք հանդուրժում։ Ինչի Նարեկին ու Վազգենին չեք հանդուրժում, ի՞նչա պատահ է։ Այդ այլանդակ բառամաթերքը մենք բոլորս հեռուստաընկերության մարդիկ ենք եղել, չէ՞։ Էկրաններին ենք եղել, դուք բոլորը տեսել եք, չէ՞։ Մենք 20 տարի, 27 տարի ես էկրաններն եմ տեսել եք, չէ՞։ Մենք ոնց ենք աշխատել։ Էս ինչ տեղի ունեցավ։ Ինչ տեղի ունեցավ։ Ո՞վ է բերել այս բառամաթերքը, դուք չեք բերել։ Ինչ բերել եք, այն էլ ստանում եք։ Հա, չէ, հիմա ձեր ձեռքի իշխանություն կա, կտանենք Նարեկին կփակենք, հա, կտանենք Վազգենին կփակենք, ոչինչ, այս ամեն ինչը շրջվելու է, այսպես չի մնալու։ Եվ հիմա տեսեք, այն ինչ որ տեղի ունենում այսօր մեր երկրում, սա եղել է 20-րդ դարում եւ բոլշևիկներն էին անում եւ նացիստներն էին անում հարձակում եկեղեցու վրա, եկեղեցիների վրա։ Նույն բանն է հիմա մեզ մոտ տեղի ունենում։ Իրանց շարունակողներն են ուղղակի այսպես հարձակվել են հայ առաքելական եկեղեցու վրա։ Մենք իհարկե շատերն ասում են պիտի սա արվեր 30 տարիների ընթացքում, բայց տեսեք մենք նոր ձևավորվող բան երկիր ենք եւ կարող ենք շատ սխալներ ունենալ, շատ բացթողներ ունենալ եւ ինչ որ ինստիտուտներ կայացած չեն, պատահական չէ որ իրենք հարձակվել են հայ առաքելական եկեղեցու վրա, որտեղ տեսնում են ամենակուր, ամենակայացած եւ իմ կոչն է, իմ խոսքն է, որ գոնե այստեղ այն ինչ որ վերաբերում է հայ առաքելական եկեղեցուն, գոնե այստեղ միավորված լինենք եւ շատ ամոթ է, որ այսօր մենք ասում ենք, ինչ է ասում վեհապարը, ինչ է ասում սրբազանը, բա դուք ինչ եք ասում։ Հանրային գործիչներ, քաղաքական գործիչներ, դուք ինչ եք ասում։ Հերիքա գցենք ծրագրով, այսինքն ինչ պիտի անի վեհապարը։ Վեհապարը պիտի գավազանը վերցնի, չգիտեմ ինչ անի։ Մեր գործն է, եթե թերացել ենք, մեր գործը չեն կարողացել անել։ Մի գցեք սրբազանի ու անի գրպանը։ Եվ մի կարևոր բան էլ, եթե թույլ տաք, ես կարծում եմ ամենամեծ խնդիրներից մեկը այն է, որ այսօր ասում են ժողովուրդը չի գիտակցում, թե մենք ինչի մեջ ենք։ Մենք ողբերգության մեջ ենք, մենք աղետի մեջ ենք եւ չգիտեմ, լավ բառ ասեց պարոն Բագրատյանը, բայղուշություն ինձ էլ են ասում, ես որ ասում էի Արցախում էի, ասում էի տալու են Արցախը տալու են, ասում էի լավ էլի Անժելա վերջացրու։ Հիմա ասում եմ, հիմա իրանք պատրաստվում են, որ Հայաստանը տան ցավոք սրտի ինչ է նկատելի, որ եւ քաղաքական ուժերի մեջ եւ ընդդիմադիր եւ մտավորականների մեջ ամենամեծ ողբերգությունը կարծում եմ դա է, որ չեն գիտակցում, որ մենք ինչի մեջ ենք եւ մեզ իրականում ինչ է սպասում։ Մեր ուժերը համախմբում ենք ցավոք էլի բաներ ունեի ասելու, եթե ժամանակ չկա, մեր ուժերը համախմբում ենք եւ կենտրոնանում ենք ոչ թե քաղբանտարկյալներին ազատելու, այլ կենտրոնանում ենք այս փանցագործ իշխանություններից ազատվելու առումով եւ մեկ նախադասություն էլ ես չգիտեմ, դու երբ որ գալիս ես այստեղ մեծաբերան, չգիտեմ, անճորնի ինչ որ բառամաթերքով խոսում ես ու քեզ չգիտեմ ով է զգում Նիկոլ Փաշինյան, այնտեղա չէ գալիս եւ նստում է այստեղ, լսի, այս խայտարակությունը քո ճակատին է, դու քո պատճառով դու ես ասել Արցախ-Ադրբեջանը, այսօր դու ասա հանցագործ մարդասպան դահիճ ադրբեջանցիներից, քանի գերի կա Երևանում ոչ մի, այսօր քո պատճառով մենք ունենք գերիներ Բաքվի բանտում եւ քո պատճառով է որ հայ ժողովուրդը նվաստացած է, ստորացած է եւ այս վիճակում է եւ մեր ուժերը պիտի մոբիլիզացնենք որ քեզանից ազատագրվենք։ Շնորհակալություն։